կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր միացան մեզ ժողովրդական ծանոթ ռիթմերի ներքո։ Ժողովրդական 2-4 նախագիծն է Շանթի եթերում։ Նախագիծը շարժվում է առաջ, և դրան զուգընթաց նվազում է մեր մասնակիցների թիվը։ Եվ միակ բանը, որ անփոփոխ է մնում, դա ժյուրի 4 աթոռներն են։ Ողջույն ենք դրանց։ Այսինքն ժյուրին։ Լեյլա Սարիբեկյան։ Աննա Մայլյան։ Ռաֆայել Քոթանջյան։ Եվ այսօր մեր հյուրն է Անդրեն։ Նրանք ընդամենը 8-ն են, 8 մասնակից և 8 երազանք։ Իսկ նրանց երազանքները իրականանում են ձեր շնորհիվ, սիրելի հեռուստատեսողներ։ Դիմավորենք մեր մասնակիցներին։ Գնացինք։ Իրուի Մելիքսեցյան։ Սուրեն Ավոյան։ Վաչե Մանվելյան։ Գրիգոր Միրզոյան։ Նշան Մանուչարյան։ Հովհաննես Բաբախանյան։ Դավիթ Խաչատրյան։ Եվ Արսեն Ասատրյան։ Այս նախագծում ամեն ինչ որոշում է ձեր ձայնը։ Նույնիսկ մեկ ձայնը։ Համերգից անմիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Զանգարեք 09-10-30 հեռախոսահամարով կամ ուղարկեք հաղորդագրություն 10-05 կարճամարին նշելով ձեր նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև ձեր սիրած ցանցով։ Համացանցով։ Նրանց օգնելու համար դուք ունեք ընդամենը 1 ժամ։ Ժողովրդական երգիչ 4 նախագիծն է Շանթի եթերում։ Ձեր ջերմությունը կարող եք արտահայտել ժպիտներով և իհարկե ծափահարություններով։ Դուք ծափահարեք, իսկ մենք գնանք դեպի կանաչ սենյակ։ Ճանապարհում։ Ալեքսեյ Հեքիմյանի հայոց տարրերով սկսում ենք ոչ մրցութային մասը, այն կբացի մի երիտասարդ, ով հաստատ գիտի, թե ինչ է հաղթանակը։ Ժողովրդական երգիչ 3 նախագծի հաղթող Պետրոս Պետրոսյան, դիմավորեք։ Սրապաշուջ երկաթագիր հայց
հայոց տարեր, դուք մեր կյանքի, դուք մեր փառքի մասի սարեր, ջրեր անցաք, հրեր անցաք դարձաք արեր, ձեզնով մենք կանք ու կմնանք դար, Աշտոցի կյանքի մասին, ինչպես վարվեց ու մակարեց, մինչև հասավ սուրբ երազին, աշխարհն անցավ մեր մի նման, ու տուն բերեց նեկտարն անգին, Եվ աղբյուր անմահական, Եվ իմ աստում խորուրդ կյանքի, Մեզ հապաշունչ երկաթագիր հայոց տարեր, դուք մեր կյանքի, դուք մեր փառքի մասի, Հրեր անցակ դարձակ արեր, ձեզնով մենք կանք ու կմնանք դար ու դար Петрос Петросян. Շնորհակալ եմ, մերսի. Իդե պասեմ, որ շուտով կլինի այս երկի տեսահոլովակը. Ծափարում և ճանապարում ենք. Պետրոս Պետրոսյան. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հանդիսատեսին, որևէ ամեն անգամ բեմ բարձրանալուց ես զգում եմ ձեր աչքերը. Քո աչքերը ինձ հետ են. Ալեքսեյ Հեքիմյան, մրցույթից դուրս երգում է Անգինե Ավագյանը, դիմավորեք.
Հանգին Արաքյան, ձեր ծափարությունները։ Սկսում ենք մրցութային մասը, ասեմ, որ այսօրվա երգացանկում ընդգրկված են կոմպոզիտորական երգեր։ Ժողովրդական երգիչ 4 նախագիծն է Շանթի եթերում։ Ի տարբերություն մարդկանց, նրանցից շատերը չեն լքում Հայաստանը, անգամ ձմռանը։ Խոսքը Արագիլի մասին է։ Բարի Արագիլ, Ալեքսեյ Քիմյան, դիմավորեք Սուրեն Ավոյան։
Շնորհակալություն։ Եվ Լեյլա, խնդրեմ։ Սուրեն ջան, միշտ պարտավորեցնող է սկզբում երգել է, որտեվ հուզումը կա ամեն դեպքում, որտեվ դու այնքան էիր այսօր հուզվում, մենք այսպես անդադար, այսպես խոսում ենք ժյուրի անդամներով, որ ուզում ենք մի քիչ պակաս լիներ, որովհետև դու կարող ես շատ ավելի ազատ երգել, որտեվ այնքան հրաշալի ձայն ունես, այնքան գեղեցիկ ձայն ունես, որ այդ, չգիտեմ, կռունկել կերգես, արագիլել կերգես, ամեն ինչ էլ կերգես, մի քիչ այդ, Սուրեն ջան, խնդրում եմ այդ այրիդ վրա մի քիչ էլ ուշադրություն դարձրու, մի քիչ կաշկանդված է, այ հիշում ես, որ ասում էի, քարավանի այրդ ոնց եմ սիրում, այդ այլն եմ ուզում լսել, միշտ, որ այդ ազատությունը այրի մեջ, ձայնավորների ամենը, չէ, ամենակարևոր ձայնավորն է, որ հնչեցնում է, չէ, ու ազատություն է տալիս։ Ես ուզում եմ, որ անպայման դրա վրա էլի աշխատես, այստեղ դու կարող ես բացվել, ցույց տալ քո բոլոր ձայնային հնարավորությունները։ Մի քիչ էլ այդ ազատությունը, որի լիներ այդ երկեցողության մեջ, ասենք մի քիչ, չէ, ոնց որ անթաց ցենց շունչը կտրվի, շատ լարված էիր, բայց իհարկե քո երկեցողությունը միշտ հրաշալի է ու գովելի է, շնորհավորում եմ քեզ, շատ գեղեցիկ երկեցողություն է։ Աննա, խնդրեմ։ Այսօր պետք է Արսեն Գրիգորյանի տեղը զբաղեցնեմ եւ գովեմ Սուրենին։ Ավելի ողջ ենք, բարևներ ուղարկենք Արսենին, եթե դիտում է իհարկե։ Այո, նախ իսկապես պատասխանատու եմ միշտ առաջինն է ելույթ ունենալ եւ այսպիսի երգով Սուրեն ջան շատ այնքան հրաշալի հիշողություններ, այդ սովետական նոստալժիա եկավ եւ հրաշալի նվագակցությամբ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել նվագախմբին մանավանդ գիտարի սոլոյի համար։ Շնորհակալություն, հրաշալի է չտեսնված Սուրեն ջան, իհարկե ինչ ասեմ, չքնաղ երգ էր քեզ տրված եւ դու հուզմունքը, իհարկե մենք նկատեցինք հուզմունքը, կարծում եմ ուրիշ տեղում է թաքնված այս հուզմունքի ակունքները։ Ասեմ, ասեմ, պատասխանատվությունից է դա, բարձր պատասխանատվությունից, որը Սուրենի մեջ կա եւ դա գովելի է իհարկե։ Այսքան մարդ, որ իրեն համար այստեղ գորգորում է, այսքան թիկունք, այդ ծանրությունից, այդ բերից ինքը չգիտի ինչ անի։ Ես դա լավ հասկանում եմ, ինձ մոտ էլ կա նման պահեր, երբ որ ինձ շատ գովում են, օրինակ երբ որ ես պատրաստվում եմ բեմ դուրս գալ եւ իմ մասին բեմի վրա շատ լավ բաներ են խոսում, ես արդեն գիտեմ, որ ես լավ ելույթ չեմ ունենալու։ Դա այդպես է, պատասխանատվությունից։ Այո։ Այո, մի պատմաներ ասենք, դա ասենք։ Չէ, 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 դա ի նկատի ունեմ։ Սուրենը ինքը պետք է մի քանի վահաններով, մի քանի շղարճներով իրեն կարողանա պահպանի այդ լավ ազդեցությունից, որը իրեն խանգարում է։ Պետք է ինքը մոռանա, ինչքան են իրան գովում, ինչքան մարդ ա եկել, որ ծապտա, դա իմ կարծիքն է, այդտեղ է թաքնվում այդ հուզմունքի ակունքը, թե չէ ինձ շատ այսօր դուր եկավ, Սուրեն ջան, անկեղծ եմ ասում, շատ դուր եկավ, մի փոքր այդ հուզմունքն էր, որ մենք նկատեցինք, թե չէ ոչ մի այլ վատ բաներ չենք նկատել, կետեր չկան, շատ գեղեցիկ է, շատ, այո, ապրես, ապրես, շատ գեղեցիկ է։ Անդրե, լսում ենք։ Ես ուրախ եմ նորից հյուրընկալվել այս գեղեցիկ ամենահայկական պրոյեկտը, ժողովրդական երգիչ եւ վայելել այսօր այս մրցույթային համերգի իհարկե։ Սուրեն, շնորհավորում եմ քո ելույթը։ Ամեն ինչ շատ լավ է։ Բավականին զգացվում են փոփոխություններ երկեցողությանը վերաբերյալ, բավականին ավելի ինքնավստահ ես, քան այն համերգին, որտեղ որ ես էլի հյուր էի։ Եվ առաջին լինելուց է երևի այդ հուզմունքը, բայց այդ հուզմունքը երբ լինում են պահեր, երբ որ հուզմունքը հենց համ է ավելացնում, այսինքն ինքը այդ, քանի որ ժողովրդական երգը շատ մակրամակուր է, այդ հուզմունքը դել ավելի մակրություն էր քո կերպարին ավելացնում, ինչի համար ես շատ ուրախ եմ, բայց կուզենայի, որ հաջորդ անգամները էլ ավելի վստահ դուրս գաս բեմ, չնայելով որևէ բանին, անգամ եթե տրամադրություն չունես, անգամ երբ որ մի բան այնպես չի, մոռանաս ամեն ինչ, դուրս գաս եւ կատարես քո հոգու երգը, եւ թող որ քո արագիլը միշտ սավառնի երկնքում։ Ես ցանկանում եմ քեզ մեծ բեմեր
անգամ պրոյեկտից հետո։ Շնորհակալություն, Անդրեյ։ Լսում։ Պարոն Քոթան ջան, լսում եմ։ Քանի որ ես նստած եմ Աննա Մայլյանի կողքը, եւ եթե ինքը կետերի մասին չի ասում, ես պիտի ասեմ։ Ստիպած դուք եք ասում։ Բայց այս դեպքում երկու կետի մասին, նեգատիվ կետի եւ պոզիտիվ կետի։ Մեր այս նախագծի նեգատիվ եւ պոզիտիվ։ Նեգատիվը այն է, ես անգամ մի անգամ արդեն ասել եմ, դա այն է, որ վերջնական կարծիքը մեր կողմից ժյուրիի ասածը հաշվի չի առնում, կամ հաշվի է առնում, բայց ոչ նույն պահին, երևի միայն այս ելույթների ժամանակ։ Ինչու՞, որովհետեւ վերջի պահին արդեն դուք ունեք որոշ տվյալներ, թե ոնց են մարդիկ քվեարկել, եւ այդ մարդկանց քվեարկելը շատ մեծ նշանակություն ունի։ Ես ընդունում եմ եւ հարգում եմ բնականաբար բոլոր այն մարդկանց կարծիքները, որոնք չեն զլանում, տնից զանգում են կամ հաղորդագրություն են ուղարկում եւ մասնակցում են այս ամեն ինչի մեջ։ Դա շատ գեղեցիկ բան է, բայց մեր, այսպես ասած, արևելյան իմաստություններից մեկը այսպես է ասում. Եթե ընդհանուր զրույցի ժամանակ կոմոդ ցանկություն է առաջանում որևէ միտք հայտնելու, նախ եւ առաջ մտածի, այդ միտքը խոսակցության ընթացքը կփոխի թե չէ։ Եթե չի փոխի, ավելի լավ է չխոսես, որովհետեւ անիմաստ է դա դառնում։ Հիմա մերն է, եթե մենք ասենք եւ չասենք եւ դա հաշվի չի առնում, նշանակում ավելի լավ է չասես, որ կոպիտ ասած վատամարդ չլնես, ավելի լավ է լռես սրա մասին։ Սա նեգատիվ երևույթի մասին է։ Սպասենք պոզիտիվը։ Պոզիտիվը այն է, որ շատ ճիշտ մտածված է նախագծի առումով, որ երբեք առաջինը առաջին չի։ Մենք ունենք հյուր, մենք ունենք նաև նախկին մասնակից, որը ելույթ են ունենում, եւ մեր առաջի ելույթ ունեցողը փաստորեն առաջինը չի, երկրորդ կամ երրորդն է։ Դա իրեն մի քիչ ձերբազատում է այն ծանրությունից, որ ինքը առաջինն է, ինքը արդեն առաջինը չի։ Եվ այդ իսկ առումով պիտի ասեմ, որ ինչ որ միտեղ ցավոք սրտի պիտի ասեմ, որ ինքը դրզգում է, որ ինքը առաջինն է, եւ դա իրեն խանգարեց ելույթ ունենալու։ Թվում է, թե ամեն ինչ ճիշտ է, նորմալ է, ժողովուրդը ընդունեց, բայց իրեն որ հարցնեք ներկուս, ինքը այն թրթիրը, որը պիտի ունենար, զսպված էր։ Հենց այն առումով, որ ինքը առաջինա, չգիտեմ, ավելանեմ թե քիչանեմ, պակասանեմ թե չէ։ Այսինքն կամերտոն հասկացությունը ելույթների ինքը լճուներ, առաջինը ինքն էր։ Եվ այդ առումով, եթե որոշ թերություններ կան, ապա միայն ես կապում եմ հենց այդ բանի հետ, որ ինքը առաջինն էր։ Շնորհակալություն ժյուրի անդամներին, Սուրեն Ավոյան, ծափարում ենք։ Ես փոքրուց եւ ոչ միան երևի թե ես, հա, այդ որ ասում են ծնվելու հետ կապված էլի, որ ասում են ո՞նց ասում են, դե կամ կաղամբի մեջ չեն գտնում, չէ՞ կամ արագիլներ բերում։ Իսկ մարդավարի չենք ծնվում, չգիտեմ։ Քեզ ո՞նց են ասում փոքր ժամանակ, դու իշմես այդ տարիքում։ Դե գալիս է, չէ՞, 4 տարի որ արդեն հարցում են, ման որտեղից ես, որտեղից հայտնվեցի։ Հա, մեր ժամանակ էլ էր այդ արագիլը։ Նույն նույն արագիլներ բերում, հա։ Արագիլներ։ Կաղամբը էս վերջերի։ Չի փոխի ոչ իման։ Արագիլը գալիս է, հա։ Ժամանակը փոխվում, արագիլը մնում է։ Անդրեն շատ հետաքրքիր բան ասեց, որ դերասանը բեմա բարձանում, հա, երկիչը, անկախ ամեն ինչից, թե ինքը ինչ դրամատրություն ունի, ինչա պատահել, անգամ շատ ված բան են պատահում, բարձանում ես բեմ, վերջ, պետք է անես քո գործը 100%-անոց, բայց անգամ չէ լինում, այն պարզ շատ դժվար է լինում, իսկապես։ Լավ է, ոնց հաղթարես, ոնց դու պատկերացնում ես, Սուրջան, որ այդպիսի բաներ լինելու են։ Դու ինքդ ոնց պետք է դրամատրվես, կամ եղել են այդպիսի դեպքեր, որ ներված ես եղել, ներվայնացած, բայց կա դուրս գաս ու երկես ու լավ երկես։ Չէ, ինչ որ հատուկ բան չկա։ Ահա։ Փորձը ուղակի փորձով էլի, պետք է այդ ամեն ինչը վերացնենք։ Փորձով։ Չէ, պարոն Քոթան ջան, երի փորձն է նշանակություն ունի, տարիների փորձը։ Ճանապարհում ենք Սուրեն Ավոյան։ Ապրես Սուրեն։ Սուրեն, անընդհատ ասում են, որ հուզված ես, իսկապես հուզված ես, թե անհանգստանում ես։ Չէ, ես հուզված չեմ, ու էտի կարող են բոլորն ասել, որ ես ճիշտ է, մի քիչ լինում է, բայց իմ մոտ այն տիպի չի լինում, որ հուզմունքս խանգարի երկին։ Ուղղակի հիվանդություն էր մի փոքր պատճառով ու վերջ։ Լավ, ժյուրիի մոտ էսպիսի կարծիք է ձևավորվել, որ քեզ համարում ես առաջինը։ Արդեն քեզ լիդեր ես զգում, Սուրեն։ Չէ։ Ժյուրին ի նկատի ուներ առաջինը բացման առումով։ Ահա։ Որ իսկ ուր այն թրթիրը, այն անհանգստությունը, որ պետք է ունենաս։ Ինչ բա։ Ներսի անհանգստություն չունես, որ մրցակցությունը, մրցակիցներդ բավականին ուժեղ են։
Չէ՞, չունես։ Արդեն լավ չէ։ Լավ, բարության մասին էիր երգում, դու քեզ բարի մարդ համարում ես։ Դե, ընկերներս այդ հարցին ավելի լավ կպատասխանեն։ Սուրենը բարի մարդ, հա, ընկերներ։ Այո, բարի մարդիկ։ Ինչպես նաև շատ բարի մարդիկ։ Քվեարկեք Սուրենի օգտին, նրա հերթական համարն է 01։ Գրիշա։ Աշխարի բոլոր լավ խոսքերը եւ չկայացած երազանքները սկսվում են երկու բառով. Երանի թե։ Իսկապես, Երանի թե։ Ալեքսանդր Աչեմյան, երգում է Արսեն Ասատրյանը, դիմավորեք։ Աննա, խնդրեմ։ Արսեն ջան, այսօր մտածված ռեգիստրը փոխված տարբերակով երգեցիր եւ ձայնդ ավելի լավ էր հնչում։ Զգացիր թե ոչ։ Զգացի։ Բա։ Կատասա, շնորհակալություն։ Ձայնիդ գույնը միանգամից փոխվեց, ձայնդ հնչեց այնտեղ, որտեղ որ պետք է։ Իր գույները ավելի բացվեցին եւ եթե այս ռեգիստրում շարունակես երգել, վստահ եմ քեզ ավելի դուր է գալու քո երգեցողությունը եւ դա պետք է փոխանցվի արդեն հանդիսատեսին։ Եվ հնարավոր է վտանգավոր գոտում չայտնի։ Բնականաբար, իհարկե։ Այո, այո, տղու ձայնով մի խոսքով պետք է երգես, ոչ թե պատանու։ Վերջ։ Ձայնավորները կխնդրեի մի փոքրել բացեր այս երգի ժանրում, դա պետք է ռոմանսային ժանրում, երգի ժանրում ավելի է պետք ձայնավորը ցույց տալ։ Իսկ մնացած այնքան ամբողջական էր, որ ես շատ հավանեցի։ Շարունակիր, խնդրում եմ այս ձևով։
Շնորհակալ։ Այո, շնորհակալ։ Անդրեյ, լսում եմ։ Իսկապես բավական հետաքրքիր էր տեմբրը։ Ես զգացի այդ տարբերությունը, տեմբրային բավականին ավելի ձայնդ հարուստ էր հնչում եւ ավելի լեցուն էր հնչում։ Ես ուզում եմ, բայց նկատեմ մի այլ կողմը, որ շատ հետաքրքիր էր դրամատուրգիան քո զգացողության այս երգի, բոլորը ներառյալ միգուցե ինձ երգում ենք կորցրած սիրո մասին ավելի տարապյալ ներքնաշխարով, բայց շատ հետաքրքիր էր, որ դու շատ պոզիտիվ էիր այդ ամեն ինչին նայում եւ շատ ավելի թեթեւ էիր նայում։ Ես հավանեցի շատ քո այդ վերաբերմունքը կորցրած սիրուն, կաշխատենք բոլորս օրինակ վերցնել քեզանից այդ առումով, որ շատ չենք տարապի եւ շատ չենք տխրի։ Մի խոսքով շնորհավորում եմ, պետք չի տարապել եւ անգամ երբ որ սերը կորում են, նոր սերն է գալիս։ Այսինքն Արսենի դրամատրությունը այդպես է, ոչինչ։ Կորել է, մոռացել է։ Մի խոսքով հաջողություն եմ մաղթում քեզ, հերթական հաջորդ քո ելույթների համար նաեւ։ Շնորհակալ։ Բոլորն տխրեցին։ Պարոն Քոթանջան, ես մի քիչ եւ համաձայն եմ, իմաստացվում այսօր իմ երույթները այդպես են, նեգատիվ եւ պոզիտիվ կողմը։ Անրեի ասացի մեջ շատ մեծ ճշմարտություն կար, որովհետեւ լավ էր, որ ինքը լատ չեր լինում, ոնց որ ասաց, բայց նաեւ Երանի թե խոսքը պիտի հուշի, որ այդ Երանի թեն սպասում է ինչ որ մի բանի, ինչ որ մի նոր բանի։ Այդ թրթիրը մի քիչ անտեսված էր։ Կարող է մտածում էին նրա մասին, որ այդքան բան չանես, այդ օր այդքան կարևոր չի, այս գնաց նորը կգա կհայտնի, չէ, բայց Երանի թե ինքը մնար, կարող է պատահի հենց նա միակն էր, որը ճակատագրով ինձ էր նվիրված։ Այդ Երանի թեի պակասը ես մի քիչ զգացի, կոնկրետ ինչ որ մեկի ցավը և կորուստը, որ գնում է քեզնից, չկար։ Մտածի, Արսեն, մտածի։ Բայց չգիտեմ, ընդկնդունենք։ Չի գնաց Անրիասը, էլի։ Ահա, չէ, դրա համար սենց ուրախ երգում է, չեմ գնացել, չեմ գնալու։ Իրա չի վերաբերվում։ Հա, իրան ինչ կա։ Կարևորը իրան, կարևորը իրա գլուխը չի ցավում, ատամը չի ցավում, սիրտը չի ցավում, չէ։ Տենց արխային մի ասա։ Բա Արսեն ջան, մի օր էլ է տարապանքը քո դուրը կգա։ Հիմա այնքան կկռանես, Չնա որ տենց էլ կլինի։ Աստված ոչ, որ գնա, խոսք եմ տալի այս երգը, որ գնա, մի անգամ էլ կկատարեմ այդ։ Այդ ժամանակ այդ ժամանակ Երանի թեի Արսենի երգեցողության մեջ կլինի խորություն, իսկապես այդ երանության մեջ կլինի նաև կորուստի, կգաս նորմալ կերպես։ Բա կորուստի տարապանք։ Աստված ջանի իհարկե, Արսեն ջան, քո բոլոր ձեռքբերումները թող այդքան էլ դժվար չլինեն։ Երբեմն ասում են, որ մարդը պիտի տարապի, որ ինչ-որ բան ծնվի։ Թող արվեստում դա կարևոր է։ Դա իսկապես, ասենքան դժբախտ են մարդիկ ստեղծագործող։ Ի՞նչ տխուն օդա։ Ընթանում է մեր խոսակցությունը։ Տարապանքներից եկեք վերադառնալ։ Տարապանքներից, այո, Անդրեից այդ թեման է գա։ Ես հակառակը։ Որ, չէ, ես ուզում եի իմ խոսքի մեջ ասել, որ Արսենը այսպես խորությամբ չէր երգում, ինքն էլ իր պատկերացումը ունի սիրո մասին, միգուցե կորած սիրո մասին, որը դեռ չի Աստվածյանի Նախսում ենք զգում, չէ՞։ Աստվածյանի Նախսում ենք, որ միշտ Արսենի խունք վառեք հենց հիմա։ Երկերը միշտ այսպես պոզիտիվ լինեն, թեկուզ սիրո մասին այսպես չտարապի, Երանի լինի միշտ ամեն ինչ իր կյանքում։ Ես գիտեմ, որ դու մեծ բանակ ունես երկրպագունների եւ դա պարտավորեցնող է, որովհետեւ սիմպաթիկ տղա լինելը պարտավորեցնող է, այսպես ասած։ Դակ ձիբաս ասած։ Մի բան ուզեի անպայման նշել, որ այս ժանրը, այսպես հայկական էստրադա կոչված ժանրը շատ սազում է քեզ, ի դեպ ասեմ, որ ես այդպես էլ պատկերացնում էի, որ կոմպոզիտորական գործերը քո մոտ հետաքրքիր եւ հաջող են ստացվելու, դու զգում ես այս ոճը, դա շատ գովելի է այդ իմաստով, որովհետեւ
եթե մարդը մի ժանրում իրեն զգում է, մյուս ժանրում էլ կարծում եմ, որ ինչ-որ բանի կհասնի։ Ինչ ասեմ, դու մեզ այսպես ինչ-որ խառնեցիր մեր ամբողջ ես ասելիքները, Արսեն ջան, շնորհավորում եմ։ Շնորհակալ։ Երկը ո՞նց է։ Արսեն, երկը ո՞նց էր, սրտովդ էր։ Իհարկե սրտովս էր։ Ահա։ Շատ լավ երգեր։ Ահա։ Իրոք էս ոճային փոփոխությունը ես էլ էի ուզում։ Այ ոնց է, ժողովրդականից հետո էստրադային։ Չէ, այդքան էլ էստրադային չի։ Դե հիմա, ժողովրդական աշուղականից հետո։ Ուզում էի, ճիշտ ասած շատ էի ուզում, փորձեի։ Ինձ թվում է ինչ-որ չափով հաջողվեց։ Ինչ-որ չափով։ Համեստ պատասխան։ Վտանգավոր գոտում շատեր են անհանգստանում, բայց Արսենը միակն էր, ասում է, սիրտս կկանգնի։ Սիրտս լավ չի, բայց ասա եղել է։ Լուրջ ասացի։ Եղել է, ճիշտ ասած նոր էլ Վալերիանկա եմ խմել, նոր բարձրացել եմ բեմ։ Ջեբս բռում եմ, ճիշտ մոտս չէ, թողեցին դե։ Ծափարենք Վալերիանկա խմող Արսենին։ Արդ, այ արի շարունակենք, այ դարքա, Երանի թե ինչ։ Իմ սիրունը վերադառնար։ Ահա, տես թեմա կապած են։ Շա, ահա, պարզվա որ չկա։ Հետո Երանի թե շարունակում։ Էլ ինչ։ Անցնեմ մյուս փուլ։ Այո։ Ուրիշ։ Ուրիշ, պահանջում ես ժուրին։ Երանի թե էլ իմ ելույթների ժամանակ լավ խոսքեր ասեն։ Անկուշտ մարդ է։ Լավ, հետո։ Երանի թե, հինգատ ենք ասելու, Երանի թե։ Գոնը երյակ հասնեմ։ Այդ գոնեն է, էլի։ Բայց չէ։ Ժյուրի մասնան ավա։ Եվ հինգերորդը։ Նախագծից դուս հասնեմ իմ նպատակներին։ Որը ինչն է։ Որը կապված է մեր հայ ժողովրդական երգի հետ։ Ապրի Արսեն Ասատրյան, այսքանը ճանապարհում ենք, Արսեն Ասատրյան։ Ապրես Արսեն։ Արսեն, Անդրեն կարծես ռենտգեն արեց եւ պարզեց, որ կորցրած սիրո մասին երգում ես, բայց ժպիտով։ Դրա մեջ իրականություն կա թե ոչ, դենց էլ չհասկացանք։ Չէ, այդ կորցրած սիրո մասին երգել ժպիտով, դա նրանից է, որ չեմ կորցրել իմ սիրուն։ Ինչ լավ է, շատ լավ է։ Հենց դրանից էր։ Իսկ մոտ երազանքդ ո՞րն է։ Ամենամոտ։ Ամենամոտ երազանքս, որ այս պրոյեկտում հասնեմ հաջողությունների։ Իսկ այլ երազանքներ ունես։ Հիմա ոչ։ Միայն նախագծի հետ է կապված։ Այո։ Երանի թե Արսենը ձեր շնորհիվ հասնի իր երազանքին, իսկ մենք կարող ենք օգնել նրան քվեարկելով, նրա հերթական համարն է 02։ Գրիշա։ Իմ սիրուհի։ Լավ չստացվեց։ Ալեքսեյ Հեքիման, իմ սիրուհի։ Այնա ստացվեց։ Դիմավորեք, Վաչե Մանվելյան։
վերը քո երկու թրչու հասակը քո գարնասոսի ծաղիկ ծաղկունք նայվածքը քո գետ հովի չեի սիրուհի Yasamani shavot punjei siruhi im siruhi im siruhi Jai Siruhi Im Siruhi Im Siruhi Im Siruhi Im Siruhi Վաչեմ Ավելյան Վաչեմ Ավելյան Տասնվեց տարեկանում ես երգում իմ սիրու հետո ինչ ա լինել որ սենց գնա Անդրե խնդրեմ հետո կդառնա իմ նախկին սիրուի Դե բնականո Ոչ, շնորհավորում եմ, այնքան հետաքրքիր է, այսինքն ես կարծեմ երկրորդ համերգին է հյուր ձեզ մոտ և հիմա այնքան հետաքրքիր է նկատել այդ աճը, մեծ տարբերություն եմ զգում, հատկապես Վաչեի կատարման մեջ իր ներքին ռեգիստրը ավելի հստակ է դարել, այսինքն ներքևի նոտաները էլ ավելի հասունացել են մի տեսակ, ավելի լծվել են, մսոտ են դարել, մսոտ են դարել և շատ հետաքրքիր է, ավելի վստահ ես բեմում, ավելի կերպարային, շատ ճիշտ ես կեզ կարող անում, պայել մի խոսքով շատ ապրեն ձեր ժուրի անդամները, ուսուցիչը, բոլոր ուսուցիչները, մարդիկ ովքեր, որ իսկապես Այդ հետ դարձ ճանապարը, որ դուք հետո եք նայելու և տեսնելու եք ինքներդ։ Ես հիմա նկատում եմ, դա որպես հասարակ հեռուստադիտող և որպես ժուրի անդամ հյուր։ Մի խոսքով շնորհավորում եմ շատ հետաքրքիր էր նկատել այդ փոփոխությունները դու այդ տեսակներից ես դա մի անգամից զգացվեց, ապրես շատ։ Լելա։ Ես շատ ուրախ եմ այսօր քո ելույթի համար, իմ Վաչեն էր այսօր երգում, իմ Վաչեն, ես առաջինն էի ուզում ասել, որ ներքևի նոտաները, ոչ, մենք էսպես... Ես ընդհանրապես շատ կապվում եմ երեխաների հետ ու շատ հարազատ եմ ընդունում ու յուրաքանչյուր իրենց վերելքը կամ հակառակը շատ այսպես նուրբ եմ ընդունում ու ուրախանում եմ, երբ որ ինչ-որ մի բան եթե ասում եմ մասնակիցներից, որը մեկին դուրս ավելի համերգից դուրս, ամիջապես բռնում են և համերգի ես այդ արդյունքը տեսնում եմ, այնքան եմ ուրախանում, ոնց որ աշխարհը տան ինձ, հիմա տվել են ինձ
Ես ուզում եմ այդ ներքևի նոտաներիդ համար եւս մեկ անգամ կրկնվել, որ իսկապես շատ դժվար է այս տարիքում, 16 տարեկանում այդպիսի նոտաները արդեն կայուն երգել։ Ոչ թե ուղակի վերցնել այդ նոտաները, այլ կայուն երգել, դա նշանակում է, որ դու աշխատում ես քո ձայնի վրա, Վաչե ջան, ավելի պատասխանատվությունդ բարձանում է, եւ այսօր շատ ավելի էր խոսքը արժեքավորված քո երգեցողության մեջ, այնքան լավ էր տեղ հասնում, սիրուհին էլ էր տեղ հասնում, սերն էլ էր տեղ հասնում, շնորհավորում եմ շատ, հիանալի ելույթ էր։ Աննա, լսում ենք։ Պետք է ասեմ, որ այո, ամբողջական էր այսօր ելույթդ, Վաչե ջան, այսպես շատ կլորիկ, գեղեցիկ ելույթ էր։ Սկիզբը մի քիչ անվստահ սկսեցիր, ինքդ կասկածում էիր էլի, հա, լավ է թե չէ, բայց հետո արդեն հանգիստ գնացիր առաջ, շատ հասուն էր կատարումդ, տարիքիցդ շատ ավելի հասուն էր, եւ դա շատ մեծ գնահատելի բան է, դա շատ լավ է, այդպես էլ շարունակիր, որտեղ ելույթ է մնում, կարևոր չի քան տարեկան ես, այդ իմացանք ուղակի քանի տարեկան ես։ Մի քիչ արտիստիզմի վրա կուզենայի աշխատեիր, այսինքն այն, որ ասեցինք ինքնավստահ, վստահ, այնքան այս բարերը, որ խոսեցինք, այդ խմորվելու է, անպայման դա խմորվելու է, մի վախենա այն, ինչ որ ստեղծագործական առումով է, դի բեմի վրա, այն, ինչ որ զգում ես, արա, ոչինչ, դու ձեր կբերես սեփական ձեռագիրդ, անպայման արա, մեկին դուր կգա, մյուսին դուր չի գա, այդ կարևոր չի, բայց դու պետք է անպայման սեփական ասելիքդ, այն ինչ որ զգում ես, անպայման պետք է անես, լավ, մի կաշկանդվիր, ապրես։ Պարոն Քոթանյան, ինչու՞ եք ես ասացի մի անգամ, որ շատ եմ ափսոսում, որ միքշերը չի դրած դալիճում, որպեսզի կարողանանք զգալ երաժիշտների նվագելու բարձությունը եւ երգչի բարձությունը, այդ դիսոնանսը այսօր հիմա ինձ խանգարում է նորից, ես ուզում եի իր հոգին լսել, իր ձայնը լսել, մի քիչ համահավասար էին գնում, ուրիշ բան, օտիգրիշի ժամանակ թող ազատեն, ինքը իրան չեն խանգարում, հանգիստ ինչ ուզում են անեն, բայց այնտեղ որտեղ գնում է երաժշտությունը եւ երգը, երգը պիտի անպայման առաջնահերթ լինի, ոչ թե միամնույն բարձության վրա, ինձ դա խանգարում է։ Հաշվիկարվեն։ Հրեմ ավանչում է, դա։ Վաչ է, այդ ժույն հիշեց, հա, նշեց այս կնապաստը, որ դասախոսներ ես ունենալու ընթացքում եվ ունես, եվ ունենալու ես։ Ասմ է, տայներ դա կյանքի պրակտիկայում հաճախ է լինում, երբ որ ճանաչված արդեն մարդիկ են դարում, շատ հաճախ, իդեպ, մորանում են։ Ինտերվյուների ժամանակ, բան, անգամ ես մարդկանց անուններ չեմ ուզում տալ, այսինքն ում շնորհիվ նա դարձել է հայտնի եւ պոպուլյար եւ սիրված, չել հիշել, ասենք իր դասախոսին, ում շնորհիվ նա դարձել է։ Տենց օրինակներ կան։ Բաչը դու որ մեծանաս։ Չէ, ես տենց մարդ չեմ։ Ահա, հիմա տենց ասա, մարդ, ահա։ Մենք հետո կտեսնենք 15 տարի։ Հետո կտեսնենք, բայց ես ամեն անգամ էլ շեշտում եմ, որ ես շատ փոքր ժամանակվանից կոպցիլ եմ առել Ջիվանու անվան աշխական դպրոցում։ Ու միջև հիմա ես այնտեղից կտրվելու հիմա չեմ տեսնում։ Բաչը դու ինքդ երկեր գրում ես։ Փորձել ես ամենան դեպս։ Չէ, փորձ երկ չեմ գրել, բայց մի անգամ իմ ահա տատիկս, մեծ տատիկս, պապայի տատիկը էլի։ Պապայի տատիկը։ Ինքը բանաստեղծություններ գրել։ Ահա։ Ես փորձեցի դրա վրա երկ հավաքեմ եւ եղավ։ Դա երկ էլի տատիկ, երկ էլ է։ Չէ, չէ, ժորին խնդրում է ծափը փոքր այսքան։ Տատիկը, հա։ Հիշի, մի ոպե վաչեն հիշում, ծափարեք վաչեն հիշի կողմերով շինա։ Ահա։ Բոլորից շատ սիրող է, բարի խորուրդ է, փորձանքներից փրկող է, ահա ով է ծնող է։ Աշուկ Վաչե Մամելյան, ճանապարհում ենք, Վաչե Մամելյան, բրավո։ Բաց չեր Մամելյան, կարող է ստացվել։ Բաց է, Անդրեն ասաց, որ դու հասունացել ես, բայց երևի տեղյակ չէր Անդրեն, որ մի երկու անգամ վտանգավոր գոտում ով ընկնում է, տեղում հասունանում է։ Ինչ ես կարծում, դասերը ստիպեցին, որ հասունանաս, թե վտանգավոր գոտին։ Համ դասերը, համ վտանգավոր գոտին երևի։
Երկուսը համատեղել է։ Լավ, իսկ Քրիշան խոսում էր երկրպագուների մասին։ Ունես երկրպագուներ, շատ են քեզ գրում։ Շատ, շատ, շատ կան։ Դա միայն ինձ ոգևորում է։ Իսկ ամենաօրիգինալ հարցը ո՞րն է եղել, որ քեզ տվել են։ Մեծամասնական ինչ ես երկելու, մենք քո երկրպագուն ենք, ուզում ենք շուտ իմանանք։ Սենց բան է, լավ, ամեն ինչ խոսում եմ։ Ես ակնկալում քեզ արի։ Դու չեմ ասում, չէ։ Չես ասում։ Անկեղծացիր։ Չէ, չէ։ Ոչ։ Պետք է անկեղծանաս, որ քվյարկեն։ Չէ, ով քվյարկում է։ Ես չեմ։ Չէ։ Լավ, բարձ է։ Միայն դիտելը եւ վայելելը բավարար չէ, պետք է նաեւ քվյարկել վաճեի օգտին։ Նրա հերթական համարն է 03։ Գրիշա։ Նա դարձավ միակ այս նախագծում, միակ Տիրուհին 7 տղաների կողքին։ Ալեքսեյ Հեքիմյան, Էլեգիա, Տիրուհի Մելիքսեցյան, դիմավորեք։ Շատ ծիուն ասեք դինեն։ Շատ, շատ։ Շնորհակալություն։ Եվ պարոն Քոթան ջան, խնդրեմ։ Կա տարածված մի կարծիք, որ թվում է թե ավանդական կանացի մասնակիցությունները տղամարդկանց մոտ շատ ավելի լավ են ստացվում։ Խոսքը օրինակ խոհարարությունը, որ թվում է թե կանանց տեղը խոհանոցում է, բայց այնուամենայնիվ պարզվում է ամենահետաքրքիր ուտեստեղենը պատրաստում են տղամարդիկ։ Նույնը վարսավիրները, նույնը կարելի է դերձակների մասին եւ շատ թվեր։ Հիմա պատկերացրեք,
տիրույն իր ելույթով ապացուցեց, որ կատարողական արվեստում դա բոլորովին օրինակ չի, կարող է լինել այսպիսի բացառություն։ Եվ ես կարծում եմ, եթե հանգած մենք թույլ տանք ինչ-ինչ պատճառներով, որ տիրույն բացակայի մեր այս նախագծից, շատ սխալ կլինենք, որտեղ իր գույնը շատ հետաքրքիր, շատ անկրկնելի և այս պահին շատ մահանջված գույն է։ Շնորհակալություն տիրուհի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կոմպլիմենտի համար։ Աննա, լսում ենք։ Տիրուհի ջան, երևի թե այսօր ամենահաջողված ելույթն էր քո, այսինքն վստահաբար ամենահաջողն էր, կատարյալ համեմատաբար, հա, համեմատելով նախորդներին, որտեղ դու կարող ես ավելին։ Հստակ այսօր երևաց, որ կարող ես շատ-շատ ավելին, քան դու մտածում ես։ Շատ ամբողջական, հրաշալի ձայնատարությամբ այսօր, երանգներով լի, զգացողությամբ լի, միայն ամենադրական բաները կարող եմ այսօր ասել քո ելույթի հետ կապված։ Ապրես, շատ-շատ լավ ելույթ էր, ապրես։ Անդրե։ Բավականին հետաքրքիր է, կանանց մեկ ամսյակի տոնին տղամարդիկ նվեր արեցին և գրեթե ողջ նախագծի աղջիկներին դուրս թողեցին և տիրուհին այսօր միակն է, ով մնացել է և իսկապես ասաց պարոն Քոթանջյանը գույն է տալիս նախագծին միայն իր նրբությամբ, քնքշությամբ։ Ինչ վերաբերվում է երգեցողությանը, ես կուզենայի մի քանի բան ավելացնեի։ Ճիշտ ասած, այդ լեգատոները, որոնք որ շատ գեղեցիկ կային մասեր, որտեղ որ դուք անում էիք, բայց կային մասեր, որտեղ որ վերևի ամենանոտան, այդ լիգատոյի ժամանակ ինքը դուրս էր թռնում մի տեսակ, այսինքն կարծես թե ոչ թե թեթև էիք վերցնում, այլ ներքուս դու էիր ավելի ծանրացնում, այսինքն դու պատկացրա իրան ավելի թեթև և ավելի թեթև կվերցնես, որովհետև շատ գեղեցիկ այդ լիգատոն միայն այդ մի մասում ինքը ուղղակի ծանրանում էր միայն քո մտքի մեջ, որովհետև դու այդ նոտան ունես և էլ ավելի բարձր նոտա ունես, ուղղակի ավելի թեթևացրա, դա որպես խորհուրդ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ֆիքսեցիր։ Լեյլա, խնդրեմ։ Ինչ լիավա, որ Անդրեն զուտ տեխնիկական խնդիրը այնքան հետաքրքիր բացատրեց, որ ես էլ, եթե պարապելուց լինեի, երևի այդ վերևի մասերը քեզ այդպես հոգեբանորեն տրամադրեի։ Տիրուհի ջան, իսկապես այս ոճը քեզ շատ է սազում։ Ինձ թվում է տիրուհին ռոմանսի մեջ այդ ժանրում շատ կհաջողի։ Ես քեզ չգիտեմ, ինչու դասականի մեջ էլ եմ տեսնում, Աննա ջան։ Ներեցեք մի բան ասեմ, տիրուհու վոկալը այնքան բնական է, որ ինքը կարող է իրեն շատ հանգիստ զգալ հայ ազգային երաժշտության բոլոր ժանրերում։ Բոլոր ժանրերում։ Միայն թե ճիշտ կարողանա տարբերակել հոգևոր երգը ժողովրդական երգից, կոմիտասյան մշակումներում, աշուղականում, ռոմանսային ժանրում, եթե կարողանա այս ունիվերսալությունը ձեռք բերի, հոյակապ կարող է ծավալվել բոլոր այս ազգային երաժշտության բոլոր ժանրերում։ Որովհետև իր տեմբրի մեջ, իր գույների մեջ, ճիշտ մոտեցման դեպքում, այնպիսի մի նոտա է դուրս գալիս, այնպիսի մի հնչողություն, որ չես սպասում, մեկ է տեսար, վայ, էս էլ ա կարողանում տիրուհին վերցնի, այսպիսի գույն էլ ունի, այսինքն դու դեռ քեզ չես բացահայտել, տիրուհի ջան, և հեռուստադիտողն էլ քեզ դեռ չի բացահայտել, մե որոտ այսինքն դու կարող ես դեր ասելիք ունենալ, այդքը դու կարող ես զարգացնել քո երգեցողությունը և այդքան մի հուզվի։ Այնքան ես հիմա, չէ, գիտեք հետաքիր բանկա, հուզմունքը այս անգան վերաբերվում էր պատասխանատվության զգացողությանը, որտեղ մենք իրեն շատ լավ բաներ ասեցինք նախորդ անգամ, և տիրուհին ուզում էր, որ արդարացներ, այն ամենը ինչ, որ իր հասցեին ասվում է, ես ուրախ եմ, որ այսպիսի հայուհի կա, և մեկ անգամ ուզում եմ նշել, այսօր այսքան հրաշալի տղաների մեջ, դու կարողանում ես մրցակցել, արժանապատվոր են։ Շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ, որ դու դեռ քո խոսքը ասես այս նախագծում, շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Դեռ կասես, չէ՞ տիրուհին։ Անտարբեր։ Հա՞։
Ոնց է տրամադրությունը։ Գովում են մի գլուխ։ Սպանային ասում։ Ինչպես կարող է լավ չլինել, շատ բարձր։ Այդ բարերից հետո բնականաբար։ Հարաբերությունները մասնակիցների հետ, ովքեր լքում են, ասենք նույնն են մնում, նա կանգինի հետ, հասմիկի հետ եւ այլն։ Նախագծի ժամանակ եւ նախագծից։ Շատ ջերմ են միշտ եղել ու միշտ ջերմ էլ կշարունակվի։ Հա հիմա իսկապես էլ չի գնում, զանգում եք, հանդիպում եք, քննարկում։ Անպայման իրենք էլ են գալիս, մենք էլ խոսում ենք ընթացքում։ Գրիգորն էր կարծեմ օրագրում նշել, չէ՞, որ շատ գրագետ է երգում Տիրուհին։ Իսկապես այդպես էլ կա, չէ՞։ Շնորհակալություն Գրիգոր։ Ասի ժյուրին գոված, ես էլ գովամ Տիրուհի ջան։ Շնորհակալություն, այսքանը ճանապարհում ենք Տիրուհի Մելիքսեցյան։ Շնորհակալում։ Դիմավորում ենք ռոմանսի Տիրուհուն։ Տիրուհի ջան, ինչպես ժյուրին նշեց, ինչպես Գրիգոր Աղախանյան նշեց, դու միակ Տիրուհին ես, որ մնացել ես նախագծում։ Լավ է, որ ես ու դու ենք մնացել մեր նախագծում։ Դե լավ չէ, որ մեր աղջիկները դուրս են եկել, բայց շատ լավ է, որ մենք ենք մնացել, մենք մնացել ենք գոնե։ Գոնե մենք մնացել ենք, իսկապես։ Իսկ պատասխանատու մարդ ես քեզ համարում։ Այո, պատասխանատվությունս մեծ է լինում միշտ։ Այսօր նաև կրկին քեզ հետ է Վարդարանը, այն քեզ հաջողություն է բերում, այո։ Այո։ Շատ լավ։ Դե եթե ցանկանեք, որպեսզի Տիրուհին մնա նախագծում եւ Տիրի որպես գեղեցիկ սերը ներկայացուցիչ, ապա քվեարկեք նրա հերթական համարն է 04։ Գրիշա։ Ես չգիտեմ, թե ում է տալիս իր սիրտը մեր հաջորդ մասնակիցը, գուցե ինքն էլ չգիտի, գուցե գիտի, ես իմ սիրտը քեզ եմ տալիս։ Ալեքսեյ Հեքիմյան, իսկ երգում է Նշան Մանուչարյանը, դիմավորեք։ Նշան Մանուչարյան։ Դա
դուրս գալու որ նշանը սկսել է հաճախ ժպտալ, ուզում եք։ Շատ։ Առաջի համերգ ու հիմա։ Մի ժամանակ, հմ, հիմա արդեն ապրես նշանը։ Եվ Աննա, խնդրեմ։ Վայ, նշան ջան, շատ շատ հավանեցի։ Չգիտեմ, ինձ այսօր բոլոր կատարումները դուր են գալի, բայց հիմա եկավ երգիչ ասածը։ Իսկապես դու որպես երգիչ հիմա ելույթ ունեցար, դու շատ գեղեցիկ մեղեդային գծերը լավ զգացիր սրտով, այսպես պետք է լինի, երգը պետք է բխի սրտից և հոգուց, անպայման, կոչում է երաժշտական լավ զգացողություն սա այսպես, որպես դասախոս եմ ասում, բայց դա շատ կարևոր բան է։ Կաֆեդրայի դոցենք, խնդրեմ։ Դա շատ կարևոր է, իսկապես, որտեվ այսօր այդ թեմայի շուրջ շատ եմ ես ծավալվել, այնքան հաճելի է, երբ որ կա երաժշտական լավ զգացողություն, հետո նշանի մեջ կա, այսպես ռուսերեն ասեմ, իզյումինգը, ինչպես ասեմ, չամիչիկ կա ինչ-որ մի։ Տենց էլ կա, չամիչ։ Եվ անընդհատ ուզում ես նշանին լսել, սա շատ նաև գնահատելի բան է, որ հա հեսա նշանը պիտի գա, ինչ է անելու, այսպիսի արտիստները շատ, ինչ ասեմ, գնահատելի են։ Սա շատ կարևոր բան է քո մեջ, որ հետագայում պետք է օգտագործեն պրոդյուսերները, հա, այսպես, այդ չամիչիկը շատ կարևոր է։ Նշան ջան, շատ լավ էր, ապրես։ Շնորհակալություն։ Չամիչը հասկացել, այսինքն համով ես, էլի։ Արտիստի համար շատ կարևոր բան է, արտիստը պետք է չամիչ ունենա։ Իր կատարման մեջ։ Անդրե, լսում ենք։ Դու էլ արդեն ասեցիր, որ ժպիտը սկսել է հաճախ ժպտալ, այդ է ուզում ասեի, քանի որ այս մարդուն ամեն անգամ բաժին էին ընգնում բավականին բարդ երգեր, որը ինքը ճիշտ դրամատուրգիայով, ճիշտ զգացողականով կարողանում էր կատարել այդ երգերը, եւ այսօր շատ լավ է, շատ ուրախ եմ, որ այսպիսի լուսավոր, այսպիսի պայծառ գույներով երգ է հասել քեզ, որ դու քո սիրտը իսկապես նվիրեցիր թե մեզ, ժյուրի անդամներին եւ թե մեր դահլիճում նստած հանդիսատեսին, եւ վստահ եմ, որ այդ քո սիրտը նաեւ տեղ է հասել հեռուստադիտողի մոտ, որովհետեւ այդ սիրտը շատ սրտանց էր, այսինքն շատ սրտանց տվեցիր երգի մեջ, կատարողականության մեջ, այդ պարզությունը, ես այն անգամ էլ նշեցի, այս անգամ էլ եմ ուզում նշել, որ իսկապես քո ձայնը նման է մակրամաքուր սարերից իջնող աղբյուրի, շատ զուլալ է, շատ պայծառ է, շատ մաքուր է, այո, շատ կիրթ երգեց նշանը, շատ, չգիտեմ, այդ ամեն ինչ, ինչ որ ասվում է, այդ իզյումինկան, այդ չամիչը պահի եւ ավելի զարգացրա ոչ միայն երգելու ընթացքում, այլ նաեւ երբ որ նվագախումբն է նվագում, այդ ժամանակ էլ օգտագործի։ Եվ մի հատ ուղակի, որպես քեզ եղբայր, իմ խորհուրդը, մեջքդ մի քիչ ուղիղ պայի բեմում, երբ որ երգում ես, եւ վերջ, ամեն ինչ շատ լավ է։ Շնորհակալություն շատ։ Նաշան, չի կարելի, ցեն, ո՞նց էի սովորացել։ Սա ձեզ մղթանա սովորացի, ցեն ես, ուտեն շատ չէ, եւ Լեյլա լսում ենք։ Քանի որ այս ցի լավ առիթ կա նորից գովելու, նշան ջան քեզ, ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել քո Սայատնովայի օրվա լավ, չգիտեմ, ինձ համար լավագույն կատարումը, որը իսկապես այսպես ցնցող էր, որովհետեւ այս տարիքում երկիչ դառնալու ճանապարհին այսպես գալ Սայատնովայի խոսքը, բարթագույն երգ, ես իմ անունից միայն չեմ ասում, բազմաթիվ հեռուստադիտողների անունից եմ ուզում քեզ շնորհակալություն հայտնել այդ ելույթի համար, իսկապես հրաշալի եւ, չգիտեմ, շատ մեծ գովեստների արժանի ելույթ էր, իսկ այսօր այնքան քո ըստ քո էության, այնքան ազնիվ ու մաքուր տվեցիր սիրտդ այդ աղջկան, որին, չգիտեմ, դեռ պիտի տաս, ես այդ աղջկան ասելիք ունեմ, ապագա, ապագա, այ դեռ քե, որովհետև երբ որ սիրտը տալիս է այսքան մաքուր ազնիվ հոգին, հանկարծ թևերը չփշրեք, որտեղ նշանի հոգին այնքան մաքուր ազնիվ, այնքան փխրուն է, որ կարծում եմ, որ
շատ քիչ կան այդպիսի մարդիկ, որոնք կարող են այսպես սիրտը տալ ու դրա փոխարեն ոչ մի բան չպահանջել։ Դու այսպես այսօր երգեցիր եւ քո բոլոր զգացմունքները, քո բոլոր ելևէջները հասան մեզ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Պարոն Քոչյան ջան, քանի որ մեր վոկալի մասնագետները շատ ճիշտ դիտողություններ են անում եւ ես էլ միանում եմ նրանց, որ փայլուն կատարում էր նշանի կողմից, բայց ես էլ ունեմ իմ դիտողությունները, որ կապված այնքան կապված չեն կատարողների հետ, որքան ուրիշ բաների հետ, որ բայց նույն դառնում են էլի կատարողական մեր արվեստի մի փոքրիկ մասնիկը։ Ինձ անընդհատ ականջիս խփում էր շեշտադրությունը։ Ես իմ սիրտը ոնց էիր ասում, հասա։ Իմ սիրտը քեզ եմ տալիս։ Բայց ոնց էր մի հատ երգի։ Ես իմ սիրտը քեզ եմ տալիս։ Այդ դու ավելի ճիշտ հիմա երգեցի։ Այն ժամանակ ստացվում էր քեզ եմ տալիս, չգիտեմ ինչ էր, ուրիշ տեղ էր գնում այդ քեզը, ու դա ինձ խանգարում էր։ Կոնկրետ կարելի է դա հանգիստ վոկալի մեջ ասել, որ ես իմ սիրտը քեզ եմ տալիս, ոչ թե քեզ եմ տալիս, ինչ որ ուրիշ բան, որը իմ ականջը անընդհատ սղոցում էր դա։ Ինչ որ մի նյուանս, թվում է դա երգի հետ կապ չունի, բայց այնուամենայնիվ ինձ խանգարում էր։ Իսկ եթե ինձ խանգարում էր, ուրիշին էլ կարող է խանգարի։ Իսկ դա քեզ համար ոչ մի պրոբլեմ չէր, տեսար, դու ակապելա երգեցիր եւ ավելի ճիշտ երգեցիր, քանի թե ընդհանուր երգի ժամանակ անտած քեզ եմ տալիս, ուրիշ տեղ էի տանում շեշտադրությունը, որը պետք է։ Հասկանալի է։ Չափից ավելի ուզում է տալ եւ խարմ է։ Քեզ, մեզ, բայց սիրտը։ Շատ մանուչարա։ Իմայն մնացի դան սիրտ, հա նշան։ Սիրտը տվեցի։ Մնացի դան սիրտ։ Շատ դժվար է նշան։ Ես ինչ որ փորձում եմ համերների ժամանակ, համերից դուրս բզբզալ, այսպես ասած, որ իմանալ, ու Կաչկա։ Հա, սիրում են, չեն սիրում, նշան շատ դժվար է ինչ որ բանը։ Հիմա սիրտը, ես իմ սիրտը տվեցի իմ երկին, որպեսզի իմ երկով փոխանցեմ հանդիսատեսին։ Ո՞նց է։ Հա, ձեզ եմ տալիս։ Այսինքն սիրած աղջիկ չկա փաստը նշան։ Սա ուղղակի ես ավել չեմ բզբզում։ Նշան ջան։ Լեյլա ջան, վատ ենք եղել։ Նշան ջան։ Հա՞։ Աչքը կպնի։ Չէ։ Դեռ չկա։ Ոչ։ Բայց կլինի։ Ես անպայման ուզում այդ աղջիկը, ես համաձայն եմ դա հետ, որտեղ նշանը իսկապես շատ շատ լավ երկելու այդ մեկտեղ նուրբ ամեն շատ լավ զգում է եւ շատ բարի անձնավորություն է, որ իսկապես այնպիսի աղջիկ չհայտնվի, որ yeah, որ նշանից լավ նայք, այսուր գնացինք, հասանք, պատկերացնե՞ք նշան։ Նայ արդեն մտածում ենք հոմասին, որ լավ ամուսնանաս, հաջող, ամիշը տեղի տեղին լինի։ Ո՞, այսպեսի նախագիծ է, էլի։ Մենք մեր նախագիծ ամեն ինչի մասին է մտածում։ Ո՞նց թե։ Որ նորմալ ընտանիք ընկնես, շատ ժողովրդական երեխեք ունենաս, նորմալ քոնը դնես։ Այդ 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 առումով ասեցի, այ ինչ պետք է։ Ինչ է նշան։ Այ ինչ պետք է անի, այտենց հասանք միջև ընտա, ինչ պետք է անի, հաստատ պիտի անի հայ տղամարդը։ Իր կյանքում։ Լինի ուժեղ։ Ահա, ուժեղ։ Ուժեղ, սենց ուժեղ, ահա։ Կամքով ուժեղ, այո։ Լինի տղամարդ, խիզախ, լինի տղամարդ։ Այսքան։ Ամեն ինչով։ Ամեն ինչով։ Ճարապարում ենք Նշան Մանուչարյան, բրավո։ Նախագծի չամիչ, երկիչը, ապրես Նշան ջան։ Նշան, Սայաթ Նովայի գրքից հետո անգամ բառապաշարը տա բացվել, հակին փոփոխություն է զգացվում, ժպտում ես երկելուց, նաև խոսքդ է լավացել, կարդում ես գիրքը Սայաթ Նովայի։ Ոչ, չեմ կարդացել, բայց ուրիշ գիրք կարդում եմ։ Վերջի գիրքդ որն է, որ կարդացել ես։ Ճիշտ ասած չեմ հիշում։ Ապրես լավներ։ Նշան, լավ, երկդ բարդ էր։ Ըստ քեզ բարդ էր երկդ։ Թե հեշտ հաղթարեցի։ Ճիշտ ասած, ես առաջ անգամ էի կատարում ես երկը։ Նշանը իր սիրտը տվեց ձեզ, իսկ դուք սրտանց քվեարկեք նշանի օկտիները, հերթական համարն է 05։ Գրիշա։ Այն մեզ համար սրբավայր է, պատմություն, բայց ինչ որ մի պետություն, ինչ որ մի ամսագիր, ինչ որ մոդելներ այն դարձրեցին նորաձևության ֆոն։ Խոսքը մեր հնագույն
մայրաքաղաք Անի մասին է։ Իմ Անի, Ալեքսեյ Հեքիմյան, խոսք Գարիկ Բանդուրյանի, երգում է Գրիգոր Միրզոյանը, դիմավորեք։
Անդրե, լսում եմ։ Մի վարկյան մազերը իջնի, որովհետև երկի ամենասկզբից մինչև վերջ փշաքաղված ու Դերան մի անգամ ենք ծափարում։ Իսկապես։ Բրավո։ Ամեն ինչ շատ գեղեցիկ էր։ Ես ուզում եմ նաև Արեգին իսկապես շնորհակալություն հայտնել, որովհետև այնքան գեղեցիկ էր գործիքավորած, ամեն մի նոտա, ամեն մի բան, այսինքն ամեն ինչ ապրում էր Գրիգորի հետ։ Տեմբրը անբացատրելի գեղեցիկ է, անբացատրելի գեղեցիկ ձայն ունես, անբացատրելի, ես ժողովուրդ եմ, անբացատրելի գեղեցիկ կատարողականություն, ամեն ինչը չափի մեջ, այսինքն ինձ որևէ բան չխանգարեց, դու սկսեցիր, գնացիր, դինամիկան տվեցիր, այսինքն և զգացմունքդ, և ձայնդ շատ բնական աճեց, այսինքն գիբրիդներ չխառնվեցին այդ աճի մեջ, այսինքն ինքը բնական իր հունով շատ ճիշտ ձևի ծնվեց, աճեց և այսօրվա ամենագեղեցիկ կատարումն էր, որը որ ամենայն դեպս 6 մասնակցի ընթացքում լսեցի, տպավորվեցի շատ։ Շատ շնորհակալություն։ Ապրես, ես շատ ուրախ եմ, որ կա այս նախագիծը, ես շատ ուրախ եմ, որ դուք գալիս եք, հայտնվում եք և մտնում եք մեր սրտերը, ապրեք այդտեղ միշտ, ապրես, շատ շնորհակալ եմ։ Անդրե, նկատել ես, չէ, որ Գրիգորները շատ լավ են։ Հա, նկատել եմ։ Շնորհակալություն, Լեյլա, լսում ենք։ Ուզում եմ նշել, որ Գրիգորի երգեցողության մեջ այսօր առանձնահատուկ հուզմունք կար, և կարծում եմ դա պատահական չէր, որովհետև երգի մեջ կար թախից, երգի մեջ կար այդ կորցրած թախիցը, մեր երանելի Հայաստանի, որ մենք պիտի ունենանք, որտեղ մենք ունենք, այնպիսի երիտասարդներ այսօր ինչպես Գրիգոր Միրզոյանն է, և կարծում եմ այսպիսի երիտասարդների շնորհիվ է, որ մենք հավատում ենք եւս մեկ անգամ մեր ապագային, ես շատ եմ կրկնում այս խոսքերը, ես շատ եմ կրկնում խոսքեր, որը վերաբերվում է մարդու կերպարին իր անհատականությանը, չգիտեմ, երբ որ ասում եմ առնական, չգիտեմ մարդիկ երբեմն ոնց են այդ ամեն ինչ ընկալում, կարծում եմ, որ հենց այդպիսի ճիշտ ու ներդաշնակ մարդուց է գալիս այդ ճիշտ էներգիան, որ մենք էլ այդքան փշաքաղվում ենք ու հավատում ենք իր ասացին, հավատում ենք իր երգին, դա կարծում եմ Գրիգորի էությունից է գալիս, էությունից, որը իսկապես եւս մեկ անգամ ներշնչում է մեր հայի պատկանելությունը, որ մենք ունենք հիշողություն, որի առաջ մենք դեռ ունենք պարտք տալու, ապրես եւս մեկ անգամ արթնացնելու այդ հրաշալի զգացողությունները, որ ամեն անգամ մեզ հայ են պահում, ու վկան այս դահլիճը, որ եւս մեկ անգամ հասկացա, որ մենք հայ ենք, ուժեղ ենք, զորեղ ենք ու ամենալավն ենք, բրավո։ Շնորհակալություն։ Միրակ։ Բրավո։ Աննա, լսում ենք ձեզ։ Գրիգոր ջան, էլ ինչ ասեմ, հրաշալի կատարում, երգի բարձր կուլտուրա, գրագիտություն, ամբողջովին Անեի պատկերները երևացից, դա կարևոր է, որ երգիչ է այնպես է երգում, որ դու կարողանում ես այդ կլիպել պետք չի, այսինքն էլի, տեսահոլովակ այլևս պետք չի, այնպես է երգում, ամեն ինչ պատկերավոր է, ես այսօր եկա սենց քաղաքականությամբ լցված, այնքան լուրեր էի կարդացել, տարբեր, և կրկին համոզվում եմ, որ մեր երգը, մեր ազգային երգը, իր ամբողջ ժանրային տարատեսակներով, ինքը մեր ազգային անվտանգության մի կարևոր մասն է կազմում, դա մեր զենքն է, դա մեր հոգևոր, իրական, չգիտեմ, ամեն տեսակի զենքն է, և մենք պետք է էլ ավելի այդ առումով ուշադիր լինենք, պետք է ավելի ողջունենք այս երիտասարդներին, և ինչու չէ ժողովուրդն է մեզ ողջունի կատարողներին արդեն տարիներով, որ մենք այդ երաժշտության մեջ մխրճված ենք և տանում ենք այդ վերը մեր վրա, մի խոսքով ես լավ հուզվեցի, Գրիգոր ջան, ապրես, որ ստիպեցիր նման ապրում ունենամ, շատ շնորհակալ եմ քո այս հրաշալի կատարման համար, բրավո։ Շնորհակալություն շատ։ Պարոն Քոթանջան, ես ուզում եմ ասել, որ Գրիգորը կատարում է այնքան լավ գեղեցիկ էր,
որ մեզ բոլորիս ամենայնդեպս ինձ եւս մեկ անգամ հիշացրեց այն ճշմարտությունը, որ մենք հայերս ծայրահեղությունների ժողովուրդ ենք։ Զուր չեն ասում, որ հայի լավը շատ լավն է, հայի վատը շատ վատն է։ Դա երևի յուրաքանչյուր ազգին էր վերաբերող բանը, բայց քանի որ մերն է, մենք դա եթե վատն է, ցավով ենք ընդունում, եթե լավն է, մենք ուրախանում ենք, բնականաբար, մեր մասին է խոսքը։ Եվ Գրիգորը կարողացավ նրից հիշացնել, որ դու կատարում ես ինձ թվում է Գինեսի գրքում գրվելիք մի մարդու գործ, խոսքը Ալեքսեյ Հեկիմյանի մասին է, որը դաժան մուրում աշխատելով անվտանգությունը ապահովել երկրու այսքան նրբություն ունենալ իր մեջ, դա զարմանալի է։ Եվ դու կարողացար հաղորդել, որ այդ մարդը, որը իսկապես այդ ամեն ինչը տեսել է, դաժանություն, այնուամենայնիվ փխրուն երեխու հոգի ուներ և ամեն լավ բանով ուրախանում էր, այնքան էր ուրախանում, որ կարողանում էր վեր վարակել, քո շնորհիվ իհարկե, բնականաբար ստացվեց։ Ուրեմն դու լավ հաղորդակից ես այն ամեն ինչի, ինչ որ Ալեքսեյ Հեկիմյանը դրել է այս երկի մեջ։ Ճանապարհին ոչինչ չես կորցրել, մի քիչ էլ քեզնից ես ավելացրել։ Ուզում եմ ասել, այն ինֆորմացիան, որ կա, այն մեսեջը, որ ասում են, գրածը, որը կա մեջը, դու փայփայելով, մի քիչ էլ հարստացնելով քո շնչով, քո հոգեով, հասցրեցիդ մեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լավ։ Այո, շարունակում ենք ծափարել Գրիգորին։ Ես Գրիգորին հարց ունեմ, ես ուղղակի ուզում եմ մի հատ փաստ արձանագրել, սա առաջանկայում եմ ասում, որ առաջինը այսպես երգել, որ հուզել այս տարիքում, դա ասեք, որ դա արդեն շշմելու բան է։ Երկրորդը ժողովրդական երգիչ երրորդ նախագծից հետո արտասահմանից, Լոս Անջելեսից, կասեմ, ընտանիք վերադարձավ Հայաստան այդ նախագծի շնորհիվ։ Դու պատկերացնեք, Լուման, մեր նախագծից հիմա իսկապես լուրջ ինֆորմացիա եմ ասում, դու պատկերացնեք, այսինքն ինչքան մեծ լումա ունի մեր նախագիծը ընդհանուր առմամբ եւ հատկապես դրսում ապրող մեր հայերի համար, որ մեծ լուման կրկնում են վերադառնալու Հայաստան ապրելու, այս ժողովրդական երգն էր, ես անկեղծ եմ ասում։ Եկեք եւս մեկ անգամ ծափարենք եւ ճանապարհենք Գրիգոր Միրզոյան։ Բրավո Գրիգոր, անգամ ուզեցիր ժյուրի անդամներին։ Գրիգոր, խոսեցինք կարոտից, հայրենասիրությունից, քեզ հայրենասեր մարդ ճանաչում եմ։ Հա, իհարկե, անպայման։ Իսկ ինչ է քեզ համար հայրենասիրությունը։ Դե կարևորը ինչը կախված է մեր Հայաստանի հետ։ Կարևորը մեր հայրենիքին հայրենիք։ Հայրենասիրությունը հայրենիքն է Գրիգորի համար։ Գրիգոր, եթե քեզ բախտ վիճակվեր եւ հայտնվեր Անի ավերակներում, ում հետ կցանկանայիր այնտեղ լինել։ Մի հուշեք։ Երեխաներից։ Ո՞ն հետ կցանկանայիր հայտնվել Անի ավերակներում։ Մեր բոլոր նախագծի մասնակիցների հետ։ Բրավո։ Եթե Գրիգորին հաջողվեց փոխանցել ձեզ Անի շունչը, ապա քվեարկեք նրա հերթական համարն է 06։ Գրիշա։ Մեր հաջորդ երգը դուր կգա հատկապես նրանց, ովքեր սիրարվեցին 70-ականներին։ Ալեքսանդր Աչեմյան, Իմ սիրո հասակ, երգում է բարձրահասակ Հովհաննես Բաբախանյանը, դիմավորեք։ Սիրուն լավ գարուն է, ծաղիկները արթնանում է, սիրո ճամփանից տանում է, ինձ տանում է, բարդիները օրորվում են, հարսների պես շարարվում են, նրանց դիմաց մոլորվում եմ, անդադար, սրտիս մեջ էլ կյանքում այս, խենթինը մաման եմ գալիս, արար աշխարին շպտում եմ, անդադար, իմ չորս կողմս վարդում հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ,
Հովին աման մեր քայլում են, գալիս կողքով լուր անցնում են, աչքի տակով ինձ նայում են, ինձ նայում են. Ամեն աղջիկ մի փերի է, մեկը մեկից սիրելի է, նրանց տեսքին ես կերի եմ սիրահար. Սրտիս մեջ էլ կյանքում այս խենթին աման ման եմ գալիս, արար աշխարին ժպտում եմ խանդավար. Իմ չորս խոմը վարդուն ազան, հազար կարոտ ու են ազան, ախ ինչ լովն ես իմ սիրո հասար. Սրտիս մեջ էլ կյանքում այս խենթին աման ման եմ գալիս, արար աշխարին ժպտում եմ խանդավար. Իմ չորս կողմը վարդուն ազան, հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավն ես իմ սիրո հասար, ախ ինչ լավն ես իմ սիրո հասար, ախ ինչ լավն ես իմ սիրո հասար. Հովհանես Բաբախանյան, ճիշտ ասեց էլի, բարձրահասակ էլ ես բոյված էլ, Հովհանես, Հովհանես, Լեյլա խնդրեմ. Ես այս պահին կարծես թե Հովհանես Բաբախանյանի համերգին էի նստած, ոչ ժյուրի, բացարձակապես, նույնիսկ չէի լսում ինչ կար, թերություն կար, չկար, չգիտեմ ինչ, եվ այլ եվ այլ են, ես ուղակի ապրում էի քո երգի հետ, խանդավառվում էի քո երգի հետ, ու ինչու չէ բոլորս էլ սիրո հասակ, ինչ կապ ունի, չէ, Անդրե ջան, ասա էլի, հա, Լելան, ինք ասեց պատասխանել։ Ես տեսեմ, ես ասում եմ պատասխանում, կյանքից ագալ, Գրիգորյան։ Ուզում եմ ասել, որ Հովհանեսը ամեն անգամ զարմացնում է, ինչպես է կարողանում գտնել երգի այն ամենակարևորը, ճիշտ տրամադրությունը, ճիշտ խոսքը երգի մեջ շեշտելու, այդ իսկապես պրոֆեսիոնալիզմ է, այդ իսկապես, Աննա ջան, դու էլ կասես, որ նախ փորձ պիտի ունենաս, որ կարողանաս այդ ամեն ինչը շատ հստակ կարողանալ բեմում է տրամադրությունը տալ, այդ ազատությունը տալ, այդ վստահությունը, ես համերգային կատարում լսեցի, ինչ շատ լավ զգացի, տրամադրությունս բարձացավ, չգիտեմ, միջև ուշ, ու պատրաստ եմ լավ գործեր անելու, լավ ինչ-որ բաներ, լավ օր ունենալու, լավ օրը իսկապես արդեն շատ լավ է, որտեմ նախ, որ մենք ես նախագծում ենք, որ հրաշալի մարդկանց կողքին եմ նստած, հրաշալի երաժիշտներ բեմում, հանդիսատեսը հրաշք, տեսնում եք, աշխարը չունի, սպիսի հանդիսատես, և ուզում եմ ողջունել իսկապես մեր բոլոր հեռուստադիտողներին, որոնք այսքան նուրբ, այսքան ուշադիր են այս նախագծի հանդեպ և այսպես կարծիքներով, ոգևորելով մեր մասնակիցներին, մեզ բոլորիս ևս մեկ անգամ հասկացնելով, որ հայ երգը կա, հայ երգի կողքին են այն մարդիկ, ովքեր, որ իսկապես գնահատում ու սիրում են արվեստը, ընդհանրապես, բարձր արվեստը, տեսնում ես, Հովհանես, ինչ մտքեր ես առաջացնում քո երգելու շնորհիվ, բրավո, բրավո. Պարոն Քոթան ջան, ցավոք սրտի ես էլի պիտի ասեմ, որ կարծեմ դրա մասին մենք արդեն խոսել ենք, որ ժամանակին կոմպոզիտորները ստեղծելու իրանց ստեղծագործությունները հատուկ մի ֆալշ նոտա էին դնում, որ մարդ ստափի հանկարծ չքնի էլի, հատկապես սիմֆոնիկ նվագեցի։ Հիմա կարողա դա նպատակային էր արել Հովհանեսը, մի քանի տեղ, 3-4 տեղ ընդամենը, կար սխալ շեշտադրություն, ոնց էր խոսքը ընդեղ, ինչ էր ասում,
Երկերից մեկը, ասեք, որը դարանուր, այսինքն գնում ես շեշտը բոլորովին ուրիշտեղ, որ չպտի գնար է տենց, հանում այդ խոսքերը թողուրը վրատ ասեք, օրորվում էր, հա, օրորվում էր, Պարտիները օրորվում են, հարցերի պես օրորվում են։ Ճիշտ է, երաժշտությունը, բայց դու կարող ես շատ հանգիստ նույն ձևի երգել, օրորվելը ճիշտ արտասանը, ոչ թե օրորվում է, մենք դեռ չենք ասում, մենք ասում ենք օրորվում էր, հասկանալի է ինչի։ Դու ուրեմն գիտես, որ ասեցիր մի անգամից որտեղ, ուրեմն եթե դու գզգում ես դա, եթե դա հատուկ ես արում, այդ ուրիշ բան, բայց ինձ թվում է, եթե նկատում ես, այս նախագծի ժամանակ քնած մարդ չկա, դրա կարիքը մենք չունենք, մենք ես լավ լսում ենք, գնահատում ենք և շնորհակալ ենք գեղեցիկ կատարմանը, նման բաների համար դու ուշադիր եղի, որովհետև մեր հայկական շեշտադրությունը ցավոք սրտի, այսօր ուշադրության կարիք ունի, ընդհանուր խոսելու մեջ, շեշտադրության մեջ շատ կարևոր է, որտեղ ես դնում շեշտը, այստեղ քո մոտ, երկրորդ մասում բացարձակապես չկար դա, առաջին մասում կամ վրիպում էր, կամ հատուկ է իրանում, եթե հատուկ է իրանում, ուրեմն պետք չի, որտեղ նախացիկիցը դրա կարիքը չունի, բոլորը քեզ ուշադիր լսում են և գնահատում են քո կատարումը։ Անդրե Հովանեսը շատ զգացմունքային երգիչ է, ինչքան որ հասցրել եմ հետևել մի քանի ելույթների և ամեն անգամ լինի դա դրամատիկ երգ, լինի դա պայծառ երգ, ինքը շատ ճիշտ կարողանում է ամեն մի երգ շատ ճիշտ կրել հագուստի, ճիշտ հագուստի նման, այսինքն այսօր նա երգեց պայծառ պոզիտիվ երգ և այնքան այդ պոզիտիվը շատ էր, անգամ իսկապես եմ ասում, մի տեսակ այդ Մայիսյան եսամանի հոտն էր գալիս քո կատարումից և այդ պարզությունը, այդ մաքրությունը, այդ տեմբրային և շատ-շատ բաներ հոգուց ժպտում էիր, այսինքն ժպիտը հոգու խորքից էր գալիս, այն ժամանակ երբ որ լսել եմ Սիրո մասին էր երգում, այսինքն ամեն մի խոսքդ, ամեն մի բառդ քո մատուցած տեղ է հասնում, շատ հետաքրքիր է, որ անգամ պաուզան դու ապրում ես, իսկ դա շատ կարևոր է, երբ որ չկա նոտա, երբ որ չկա գործողություն կամ շարժում կամ որտեղ որ պիտի երգես, դու լրացնում ես, մի խոսքով լցնում ես բեմը, ես ուրախ եմ, որ դու գաս, որ դու նախագծում ես, կուզենամ շատ-շատ երկար տարիներ քեզ տեսնել որպես լավ երգիչ, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Անդրե։ Աննան, հետաքրքիր է, ինչ է խոսում պարոն Քոթանջյանի հետ, մենք խոսում ենք շեշտադրության մասին և խոսում ենք նրա մասին, որ լինում են կոմպոզիտորներ, որոնք կրթությամբ ռուսախոս են, և դա, կանեշնա, և մեկ կարող է պատահի դրա պատճառով լինի, բայց Աճեմյանի մասին չի խոսքը, եթե պամ, պապի, պամ, այդ դարձվածքի մասն էինք խոսում, եթե ներ տատատի, տամ, այդ ժամնակ կլիներ ճիշտի հարկե, բայց սա Հովանեսի գործի, ուղայդի մենք կնարկել տեքստին, այսպես է ստացվել հիմա, իարկե, բայց հաշվի առանք, քննարկեցինք շատ ճիշտ, այո, արդիական է, այսօր շեշտադրությունը ընդհանրապես արդիական է, որ հայերեն լինի, այսօրվա ստեղծագործողների մասին է խոսքը գնում։ Բնականաբար, ես հասկացի Հովանեսյան, բրավո, նաև հիշեցինք, այո, նաև հիշեցինք Կոնստանտին Օրվելյանին և Գյորգի Մինասյանին, այս երկով, և շատ հետաքրքիր ժամանակակից մեկնաբանում էր, դու հրաշալի կատարեցիր այս երկը, տրամադրությունը փոխանցեցիր, համերգային կատարում էր, չի գիտենք էլ ինչ լավ բաներ, ասենք, այնքան լավ կատարեցինք, այո, սպարվեցին, ապրեցին, ամեն համերգին գովալ, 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 դե մի որ սպարվում ես, չէ։ Հովանես, հիմա սերը ինչ, հասակ ունի, թե չէ։ Սերը միշտ ունի հասակ, մեկ սանտիմետրից միջև երևի երկու մետր, ամենա հասունը երկու մետրանոց սերնա, ինձ թվումա։ Այսինքն։ Դա գագատնակ հետնա սիրո արդեն։ Երկու մետր։ Մի սանտիմետրը դա առաջի սերնա, իսկ 200 արդեն դա քո կիննա։ Չէ տարքիր էր։ Սիրելով կամ ուստանաս, Հովանես, ապրես, ապրես։
Ես մի ծանոթ ունեմ 83 տարեկան, երի Լոս Անջելեսում, մի դեպ, 3 անգամ ամուսնացել է, ասես Գրիշա ջան, բայց ես սիրարվեցի իսկապես, այն որ սիրարվեցի 80 քանի տարեկան, 81 թե, պատկերացնու՞մ եք, հա, այն իսկապես, չէ՞ ասում եմ սիրում, բայց ասում եմ ես հասկացա, որ այն իսկապես այն մաքուրսերը, իմ մոտ 80 քանի 1 տարեկանում նոր, ուրեմն սերը հասակ չունի։ Ես մետրերի առումով չգիտեմ, Հովանես ջան։ Դու ո՞նց ես չափում ինչ ես ասում, բայց իսկ սիմվոլիկ ասեց, Գրիշա։ Ես հասկացա, ես ամոչ հասկացա։ Այո։ Դե սիմվոլիկ։ Հա, Հովանես Բաբախանյան։ Սիրուն է, էլի։ Ճիշտ, նորմալ։ Ճարաբարում ենք Հովանես Բաբախանյան։ Սիրով լի Հովանեսին են դիմավորում, ապրես Հովանես։ Շնորհակալություն։ Հովանես, քեզ կոմպոզիտորական երգը հեշտ ավելի ստացվեց հաղթահարել, թե աշուղական։ Կոմպոզիտորականը իր բարդություններն ունի, աշուղականը իր բարդությունները եւ ցանկացած ստեղծագործողի երգ կախված նրա հիմքից միջև ավարտը երգի ինքնին բարդություններ ունի։ Կախված է թե դու ոնց կմոտենաս երգին, ոնց կընկալես եւ ոնց կմատուցես։ Այսօր քեզ հաջողվեց հաղթահարել։ Կարծում եմ։ Իսկ հավատում ես սեր առաջին հայացքից։ Հրապուրանք, այո, բայց սերը դա պետք է հասունանա։ Մի անգամ էլ 2 մետրանոց, հա, ինչպես ասացի։ Ինչի 3 մետրանոց սեր չի լինում։ Դե բնականոն մարդիկ, այսինքն ամենաբարձրահասակ մարդը կարող է լինել, ասենք 2 մետր։ Մեր ազգի համար մետրոկեսը բավական է։ Մետրոկեսը։ Լավ, անկախ սիրո հասակից քվեարկեք Հովանեսի օգտին, նրա հերթական համարն է 07։ Գրիշա։ Մեր հաջորդ երգը կոչվում է Աշտան Քարավան, ուղղակի ուղտերի փոխարեն մեզ մոտ կրունկներն են, որոնք փոխադրում են հավերժություն։ Աշտան Քարավան, Ալեքսանդր Աչեմյան, խոսք Վահագն Դավթյանը, երգում է Դավիթ Խաչատրյանը, դիմավորեք։ Ույսով է կապուտ բռնկել է Հայտնեք հեռանում
Khachatryan David Khachatryan Շնորհակալություն Ջիրկը փակուներ ունես David Լելա այսպես էի կան Այդպես էի։ Շատ հաճախ եմ տեսնում, Անդրե ջան։ Դու մեկ-մեկ ես գալ, մեկ-մեկ ես գալիս, այդ որ ցենց հիացած, դու պատկերացրու՞ս հետո ինչ ա լինելու։ Մենք անդադա ենք, չէ՞ մտածում։ Այն հաջորդ փուլերում շատ ավելի դժվար ա լինելու, որովհետև այս բաները շատանալու են, բա։ Ոս, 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 յաման։ Այ լսում եմ, լավ խնդրեմ։ Ոայ, ես նախ ուզում եմ նշել, որ շատ գեղեցիկ երկ Ալեքսանդր Աջեմյանի երկացանկից եւ ըստիս քիչ կատարվող ես եթե չեմ սխալվում լավագույն կատարումներից մեկը Ռուբեն Մաթեոսյանի մայստրո որը մնացել է այսպես մեր սենց արյան մեջ ոնց որ այսպես հրաշալի էր ուղակի վարպետի կատարումը եւ Դավիթը ինձ համար շարունակում է այդ ավանդույթները ես կարող եմ այդպես բարձր ասել այդ ճանապարհին է մեր հրաշալի վարպետի Ռուբեն Մաթեոսյանի այդ դպրոցի այսպես ասած որը կարծում եմ որ շատ արդիական է որովհետև երբեք երկելու կուլտուրան եւ երկի նկատմամբ մոտեցումը անփոփոխ է բոլոր ժամանակներում որտեվ այսօր կարծես թե մի քիչ համարվում է հնաոճ երկել գրագետ ես մի քանի անգամ եմ դա կրկնում եւս մեկ անգամ երբեք որևէ հարցում մոտեցումը երբ որ դա կիրթ է երբ որ դա նուրբ է երբ որ դա գրագետ է երբեք դրա դարը չի անցնում դա միշտ արդիական է միշտ էսթետիկան կուլտուրան բեմի վրա միշտ արդիական է եւ Դավիթի մեջ այդ երկելու կուլտուրան այսպես զառնում է ուղակի գալիս է հասնում է անմիջապես առաջնային է իր մոտ Դավիթ ջան քո այդ այսպես ասեմ հնչողությունը այդ հնչունից հնչուն տանելու ձայնը այսպես գեղեցիկ հնչեցնելու ամեն անգամ զարմացնում է ամեն անգամ հիացնում է իհարկե ես ուզում եմ որ դու անընդհատ աշխատես որովհետև դու դեռ շատ բացվելու տեղ ունես երբ որ դու այն պիանոները հանկարծ այդ վերևի ձայներում հանկարծ ցած վերցնում ես պիանո դա ես ուզում եմ հեռուստադիտողը իմանա որ դա շատ դժվար է անելը բարձր նոտաների վրա պիանո երգելը եւ անցում անել ներքև դա շատ բարդ է դա շատ աշխատանք է պահանջում ես ուզում եմ դու այս ունակությունները ավելի զարգացնես ես ուզում եմ զարմացնես այլ ավելի քո չգիտեմ պիանիսիմոներով ու չգիտեմ այն որ սենց ուղակի սենց մտնի արյանդ մեջ ու դուրս չգա ես ուզում եմ այդ կատարումը սպասում եմ դեր Դավիթ ջան որովհետև դու կարող ես եւս մեկ անգամ կրկնեմ քո բնությունը քեզ օշտել է հրաշալի ձայնով հրաշալի այսպես հոսում է ծորում է ձայնդ եւ ամեն անգամ ես հիացած եմ եւ այդ դեմքսա չէ աննա այդ մեկտեղ աննելա հա սենց մենք աղջիկներով սենց այդ դեմքի ես խոսքը հանձնում եմ շատ այսպես աննա մայլան խնդրեմ ամեցեք աննա մայլա լավ ես ուղակի նոր իմացա որ հայտնվել է ի՞նչ որտեղ վտանգավոր այո ասեցում վտանգավոր ներողություն հայ ժողովրդի ո՞նց թե չի կարելի ես չէ
Միշտ ասում եք, ինչու վտանգավորվում։ Չէ, կներեք, բայց իսկապես կոչ եմ անում, որ մեր ժողովուրդը շատ լավ ականջ ունի, միշտ ասվել է, որ հայ ժողովուրդը խիստ հանդիսատես է։ Սա մենք բոլորս գիտենք, եւ կարծում եմ, որ մեր հայ ժողովրդի ականջից չի վրիպում ի սրտե հոգուց բխած երգը եւ լավ երգեցողությունը, չի վրիպում։ Ես կարծում եմ, որ Դավիթի հետ նման բան այլևս չի պատահի։ Դավիթ ջան, որտեվ դու հրաշալի ես երգում, ֆրազաները չտեսնված կառուցում ես, շնչառության խնդիր չկա ուղղակի, օրեն սա մասնագիտական բաներ, ասեմ դու լավ գիտես։ Այո, եւ խնդրում եմ, կներես Աննա ջան, ամենաբարձր նոտաները նախագծում Դավիթն ա վերցնում։ Լուրջ։ Դե Դավիթի ձայնի տեմբրը։ Այդ ո՞ր նոտան ա ասեք։ Լեվա, ո՞ր նոտան ա դա։ Դավիթ մի հատ այդ ամենա է։ Չէ, բարձր նոտան է։ Բայց միանգամից, այո։ Միանգամից։ Մի հատ լավ։ Բայց այնց երկով, որ քեզ հարմար լինի։ Դավիթ ջան, չան էս այդ բանը հիմա։ Միապե։ Այդ Գրիգորը դա։ Չէ, երկով պետք է անի, երկելով պետք է անի։ 9-րդ ակտավային դա։ Բայց կարող ես ոչ այդ երկով, ուրիշ երկով։ Լավ էլի։ Չէ, չէ, չէ։ Երկինքու երկինք մեզ այն են տալիս, դռները բացեք, գարուն է գալիս։ Գիտեք ինչ, ճիշտ է, մրցույթ է, մենք ես գոտիները խառնել ենք իրար մրցույթը, բայց իսկապես կա փաստ, որ մենք ունենք հրաշալի երիտասարդներ այս նախագծում, եւ մանավանդ այս վերջի մի քանի կատարումները համազոր համերգային կատարումներ են, եւ ես ողջունում եմ այս տղաներին, համերգային հրաշալի համերգ կարելի է օրինակ տրամադրել իրենց, որ իրենք կատարեն այս գոտիները մի կողմ։ Դավիթ ջան, մի հուզվեք այս գոտիներով, մի խառնվեք, կատարեք ինչպես դուք կարող եք կատարել, և փաստը մնում է փաստ, որ մենք ունեցանք հրաշալի համերգային ավարտ, ինչի համար շատ շնորհակալ եմ այսօրվա համերգի կազմակերպիչներին, հրաշալի կոմպոզիտորական հիասքանչ համերգ եւ հիասքանչ կատարումներ, ապրեք։ Շնորհակալություն, շնորհակալություն Աննա։ Անդրեին ենք լսում այս պահին, ընտրեմ։ Այ այսքան գեղեցիկ խոսքերից հետո հասկացա, որ Աննան երբ որ գոտիների մասին խոսաց, ես հասկացա, որ Դավիթ հայտնվում է բեմում, ես կարաչարկեմ, որ Լեյլան եւ Աննան ամրագոտի կապեն։ Քանի որ մենք գործնում ենք նրանց, ես ուզում եմ նշել, որ Դավիթը շատ է աճել զուտ բեմական պահվածքի առումով, որովհետեւ շատ հստակ է սկսել քեզ պահել։ Չգիտեմ, մի հատ բար կա, այդ պիտի անպայման ասեմ, ինչ որ արքայազնի արյուն էր զգացվում, այսինքն ազնվական բան էր զգացվում քո մեջ, քո կատարման մեջ, կատարմանը, պահվածքի, ուզում եմ նշեմ, որ բավականին բարդ երգ երգեց Դավիթը, որտեղ իսկապես պետք է լինես երգիչ, որ մտքիդ մեջ երգելով գնաս, դու հասկանաս, որ իսկապես շատ դժվար երգ է, հատկապես տեղ կար, որ շնչելու պահ անգամ չկա, և Դավիթը չեր շնչում ու գնում էր ու երգում էր, բավականին դժվար երգ, որը որ դու կատարեցիր շատ փայլուն, շատ գեղեցիկ, եւ նկատելով այդ աճը այնքան հաճելի է տեսնել, որ մարդիկ ճիշտ ձևով, այդ աստիճաներով, ճիշտ խորհուրդներով ուսուցիչների բարձրանում են, եւ թող որ այս գովեստի խոսքերը երբևիցե չլինեն, չէ, ես ուղղակի ասում եմ, ես չեմ ասում, որ ինքը այդ մասնակցի, բայց երբևիցե չկցեն քեզ, այլ հակառակը, միշտ լինես ստապ եւ միշտ ավելի շատ թող որ քննադատեն, այդ քննադատությունները երբեմն շատ օգնում է մեզ բոլորիս, բայց այդ ամեն ինչ ինչ որ ունես, ես խորհուրդ եմ տալիս, որ պահես, էլ ավելի աճացնես, որովհետեւ նկատվում է այդ աճը քեզ, շատ խոսքեր ունեի ասելու, բայց մի տեսակ, երբ որ դուք այդ ասում եք, ես գիտես գնացի եւ կորցրեցի։ Անդրեյան, մի մոռացի, մի ամսյակա ծափարին, մի ամսյակա, այո, մեր կանաց, այո, եւ նախագծում 3 գեղեցկու է մնացել, 2-ը ժյուրի անդամեն եւ Տիրուհին, այո, եւ Տիրուհին։ Մի խոսքով Դավիթ, շնորհավորում եմ եւ ասեմ, որ շատ հետաքրքիր երգեր ընտրված, եւ մի խոսքով այսօր շատ գեղեցիկ օր արգևեց ինձ ժողովրդական երգիչ նախագիծը, ես ուզում եմ, որ դուք ինձ հաճախ հյուր կանչեք, ես մեծ սիրով կգամ
կլսեմ։ Դեռ Արսենին պետք է երկար պահենք արտասանը։ Արսեն ջան, դու մնա այնտեղ։ Արսեն ջան, ուշարի։ Մնա այնտեղ։ Մի խոսք։ Անդրե, ձեր ծափարությունները։ Եվ պարոն Քոթան ջան, ուզում եմ մի փոքրիկ պատմություն պատմեմ։ Եվ հույս ունեմ, որ բոլորին հետաքրքիր կլինի, նախ եւ առաջ ասեմ, որ ես համաձայն եմ բոլոր գովեստի խոսքերով, որպեսզի ինքը հանգիստ կանգնի, չմտածի թե վերջում պիտի միանգամից պատվան ասեմ։ Խոսքս նրա մասին է, որ ես բախտ ունեցա մի անգամ ճամփորդել Ամերիկայի Միացյալ Նահանգներ հենց Ռուբեն Մաթևոսյանի հետ, եւ զարմանալին ձեզ համար պիտի որ զարմանալի չլինի, լինելով նույն համերգի մասնակից, ես շատ հաճախ ինձ բռնասնում էի այն պահին, որ ես հանդիսապեսի նման կուլիսներում կանգնած զմայլվում էի նրա երկարվեստով, նրա երկերով։ Եվ այնպես ստացվեց, որ մենք միասին պիտի հետ գնանք, եւ այնպես ստացվեց, որ ճանապարհն էլ ուրիշ գնացինք, դեպ Անտվերպենի միջոցով պիտի անցնեինք, թե Կոպենհագենի, չեմ հիշում։ Այնպես ստացվեց, որ մեր տոմսերը պարզվեց այդ օրը չենք կարող թռնել, պիտի մի գիշեր մնանք, որ հետո կարողանանք թռնել, ինչ որ մի սխալ էր կատարվել, եւ հիմա բոլորս էլ վերջի կոպեկներով, գիտեք, արտասահմանից հետ են գալիս, եւ մենք դեռ հյուրանոցի $200-$300 պիտի ամեն մեկս վճարենք, որ այդ գումարը մեզ համար նախատեսված չէր, եւ մենք այն ցանր վիճակում ենք, փորձում ենք հասկացնել այդ մեր դեմն էլ նստած մարդը բոլորովին չի հասկանում, ինչա կա, հետո ասեց մի րոպե, ես որքան հասկացա, դուք հայեք, ես հիմա մի հատ հայկը կանչեմ ինքս։ Եվ կանչեցին, ում Հայկուշ Սյորենսեն, մինչև հիմա հիշում եմ, որտեղ գրած էր Հայկուշ, Հայկուշ ասեց, աման դուք հայեք, այստեղ Կոպենհեգեն ենքան հաջող չեն գալիս հայերը, ինչ կապակցությամբ եկացեք, ասեցի սենց բանը, աման դու ձեր տոմսը այսօր ուժի մեջ չէ, մի բան մտածեմ, մի դով օգնեմ, որովհետև ձեր հայերի մեջ մեկին շատ կսիրեմ, ըստ ինքում Ռուբեն Մաթևոսյան, ասիկա էսա, ասիկա է, ամեն ինչ գրեմ, եմ այս Հայկուշ Սյորենսեն, ոչ մեկս, ոչ մի հան, երկի շնորիվ մենք կարողացանք վայելել թե հյուրասիրությունը, թե մարդկային վերաբերմունքը, բնականաբար Ռուբեն Մաթևոսյանի շնորհիվ, որին այսօր գեղեցիկ խոսքեր ասեցին, ես էլ կրկնում եմ այդ խոսքերը, միանում եմ բոլոր լավ խոսքերին, եւ ուզում եմ հիմա համերգի ավարտին, քանի որ սա համերգ է նաև ոչ միայն մեր փուլերից մեկը, շնորհակալություն հայտնել փայլուն ավարտի համար մեր Դավիթին։ Շնորհակալություն։ Իդե փաստեմ, այսօր Դավիթի ծնունդն է։ Այսօր ամա! Շնորհավոր! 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 Շնորհակալություն։ Դավի չես անելու։ Այսօր պետքա, այ ոնց ես նշելու ասա։ Այսպեսի ելույթ ունեցա ժյուրին, այսքան գոված, իսկապես ամեն շատ լավ էր։ Գումարած դրան ծնունդը տա։ Հիմա ասենց ծախսելու է։ Առավոտից նշում ենք ընկերներիս հետ, հենց ազատ ժամանակ են գտնում, ու միշտ իմ ծնունդները տարբերվել են մեկը մյուսից, այսօր չեմ վախենա ու կասեմ, որ կյանքիս ամենալավ ծննդյան օրն էր, լսելով այսքան ծափեր, այս լավ մասնագետների կողմից լսելով այսքան լավ խոսքեր, պարզապես չի կարող ծնունդը լավ չլինել, ու ուրախ եմ, որ համընկավ ծնունդի օրը համերգի օրվա հետ։ Դավիթ Խաչատրյան, մաղթում մի միայն վերելքներ։ Կարող եք մի բառով բարեմաղթենք Դավիթին, մի բառով։ Դավիթին ցանկանում եմ երջանկություն, առողջություն, սեր, երկարակեցություն, գործերի մեջ հաջողություն, գեղեցիկ աղջիկ, խաղաղություն։ Դե ինչ, եթե գտնեք, որ Դավիթի տեղը ժողովրդական երգի քարավարում է, ապա քվեարկեք նրա հերթական համարն է 08։ Գրիշա, 8-ն էլ հրաշալի երգեցին։ Ինձ մնում է ուղղակի ասել, քվեարկեք ու մոխտին ուզում եք։ Վերհիշենք ելույթները, գնացինք։
Հարցին պատասխանելու եք դուք։ Մեկ ժամվա ընթացքում։ Քվեարկությունը սկսված է, այսօր այսքան։ Նհանդիպենք։